Հարգելի հայրենակից, երկար ժամանակ դու լռել ես ու համբերել։ Երկար տարիներ նրանք քո համբերությունը օգտագործել են իրենց օգտին։ Ոստացել են ու խաբել։ Փոքրացրել են մեր երկիրը, բայց լցրել են իրենց գրպանները։ Բավ է։ Տանը մնալով դու նրանց ես հաղթանակ նվիրում։ Նրանց եւ Ալիևին, նրանց եւ Էրդողանին։ Մտածելով, իմ ձայնը ոչինչ չի փոխի, դու նրանց տալու ես անպատժելիության եւ դավաճանության եւս 5 տարի։ Ընտրիր ոչ այնքան զայրույթից, որքան Հայաստանի հանդեպ անմնացորդ սիրուց։ Մի թող, որ հիասթափությունը դառնա անտարբերություն։ Գնա ընտրատեղամաս։ Քո մեկ փոքր քայլը մի մեծ պատմության մասն է։ Արթնացող, մեջքն ուղղող եւ իր երկիրը ետ նվաճող ժողովրդի։ Հայաստանը սպասում է քեզ։ Մենակ մի թող նրան։ Քվեարկիր այնպես, կարծես քո ապագան է դրանից կախված, որովհետև դա այդպես է։ Քո ձայնը քո զենքն է։ Պաշտպանիր քեզ ու հայրենիքդ։ Գնա, որ գնան։